Հարգելի գործընկերներ, նախ ուզում եմ մի հարցի անդրադառնալ։ Այս մի քանի օր, մի 10-15 օր ինձ զանգում են Վարդենիսից իմ տարբեր ընկերներ եւ Գեղարքունիքի մարզից իմ տարբեր ընկերներ ինձ հանդիպում են ու այսպես հարցադրում են անում, ճիշտ է որ Վարդենիսից տարածներ են տալու։ Այս սուտ թեզերով ուզում են ժողովրդին դուրս անել փողոց։ Գեղարքունիքի մարզում անհրավակը չի ստացվում, մի 10-15 հոգի, մի 5 հոգի ստեղ, մի 5 հոգի ընդեղ։ Այս տեսակ սուտ լուրեր են տարածում։ Ուրեմն ասեմ, հարգելի Վարդենիսցիներ եւ Հայաստանի Հանրապետության հարգելի քաղաքացիներ, Հայաստանի Հանրապետությունից ոչ մի սանտիմետր հող ոչ մեկին չի տրվելու։ Ու այդ ստերը, ով ձեզ ուզում է ասել, ով ձեզ ասում է, ով ձեզ ուզում է համոզել, դա նա անբարոյական է։ Հարգելի գործընկերներ, քիչ առաջ տեղեկացա, որ մեր լրագրողներից մի ինտելիգենտ ազնվորություն, կիրթ գրագետ Դավիթ Լևոնյանի վրա ինչ-որ մի մեկը հարցակվել էր, հա, ինչ-որ ոնց կասեր հարգարժանը, գլխի փոքր տղայի ինչ-որ տղա երևի հարցակվել էր, դրանք կշշկրվեն մյուս անգամ, հանկարծ կանցնեն սահմաններն ու մեր կողքով հանկարծ քամի կանեն, ու շատ վատ կվերջանա իրենց համար։ Դավիթ ինտելիգենտ տղա էր, ես համաձայն եմ Դավիթի ասացի հետ, ես էլ եմ նույն կարծիքին, դե շշկրվեք իմ կողով, մի հատ թափով անցեք, քամի արեք, նոր կտենաք։ Թալանն եք, այս թալանը ձեզ երկիրը տանում են, դատախազությունը հարյուրավոր բաներ բերա, հիմա իրաց իրանք լրագրողի են բանան։ Տղավարի ձեզի պահեք, թե կուզի տղավարի ինչի մասնախոս, կմարդվար ծնվում, հետո ախրանիկա ծնվում էլ, ոս կարա մարդ իրան տղա, մի կիչ մեծացեք, էլ ժողորդի մեջ եղեք, դպրոցի վատ դժվար, թե դու մեկի հետ կռի վարածը լնեք, իշվորտեղ դուք անձնապես մենակ լնեք, որովհետև ձեր մեջ տաս մարդ չեմ էլ տենում, ասում եմ, մյուս անգամ կշշկրվեք, հանկարծ մեր կողով քամի կանեք, ու շատ վատ կլինի։ Իսկ այն հոգևորական եք ասում, ինչ եք ասում, այն Բագրատը, որ ասում, չգիտեմ, սրբազան եք ասում, ինչ, խնդրում եմ, ով սրբազան ասում, թող գոնե մեր ընկերներից էլ տես բան չասի, սրբազանները սուրտ մարդիկ են, բաբշե ընդհանրապես, քահանաները, հոգևորները, աստու խոսքը տարածողները, միշտ ընդհանրապես աղոթում են, բարի աղոթներ են ասում, բարին են կամենում, ոչ թե անիծում են, դա ասումա բանը, կմեռնեն, կգամ իրանց Պանխիդային, հա, ես 98 տարի կապրեմ, դու էլ 200 տարեկան կգասին Պանխիդային, հա, խփնվեր են սաղ, հա, մեդիան, հա, ժողովուրդ ջան, ես մեդիան ես ինչ անում, սաղ մեդիան ես մարդկանցն ա, ինչ ուզում գրում են, ինչ ուզում ասում են, ոնց ուզում ասում են, հասկանում եք, չէ, այդ մեդիան, եթե ինձ լիներ, մենակ ինձ, այդ պրոստ այդ մեդիան, ու թանկամ հեղափոխություն կան, եթե ժողովուրդը այսքան ուզեին, ասում է կներեք էսել վերջին, ասում է ժողովուրդը վարչապետին չի ընդունում, եկեք Քյավառ, մի քանի օր առաջ Քյավառ էր, պաչում էին վարչապետին, ողջունում էին վարչապետին, իմ տղա էին ասում վարչապետին, շնորհակալություն։